Շնորհակալություն, հաճախում եմ բոլորին։ Ես ինքս մեծ պատիվ եմ համարում մաս կազմել այս նախաձեռնությանը, որի առանցքում իրական հերոսի և իրական գեներալի ազատության արդար պահանջն է։ Ես ուզում եմ հարցը դիտարկել երեք հարթություններում, քանի որ իմ գործընկերները արդեն սպայիչ ներկայացրեցին հարցի իրավական, քաղաքական, բարոյական կողմերը, ես ուզում եմ հարցը դիտարկել երեք ոլորտում, չքան է զարմանալի թվա, Գրիգորի Խաչատրովի հետ կապված, ես առանձնացնում եմ գիտական, կրթական և սիմվոլիկ ոլորտներ։ Ուրեմն առաջին հերթին Գրիգորի Խաչատուրովը այն գեներալներից է, որը դուրս է եկել անկախ Հայաստանի կրթական ռազմական ուսումնարաններից և փաստորեն Հայաստանի Հանրապետության, անկախ Հանրապետության ծնունդ տված գեներալներից մեկն է, կրթություն տված գեներալներից մեկն է։ Մյուսը Գրիգորի Խաչատուրովը գիտական ռազմարվեստի գիտակ է, ես առիթ եմ ունեցել լսել նրա դասախոսությունը, որը ուղղակի ստրատեգի ներկայացրած դասախոսություն էր Հայաստանի նրա անվտանգային խնդիրների և այլն հետ կապված։ Այսինքն, խոսքը մի գեներալի մասին է, որը ունի ռազմարվեստի բոլոր հմտությունները, տիրապետում է դրան գիտական առումով, և դա կիրառել է պրակտիկայում լինելով հաղթած գեներալ։ Եվ նրա կերպարի հետ կապված մի շտրիխ ևս, որ Գրիգորի Խաչատուրովը համեստ գեներալ է, այսինքն նման է այն բոլոր մեր իմացած ու չիմացած հերոսներին, որոնք երբևէ իրենց կուրսքը չեն ծեծել ինչ որ քայլի, արարքի, թեկուզ և հերոսության համար։ Նա հերոս, բայց համեստ գեներալ է, և արժանի է, որպեսզի հասարակությունը ու սերունդները ճանաչեն որպես սիմվոլի, որպես սիմվոլիկ կերպարի, որը հայկական ռազմարվեստի, հայկական ռազմական ուսումնական հաստատությունների և հայկական բանակի բոլոր դրական տրադիցիաները իր մեջ են ներառում։ Երկրորդը սիմվոլն է կապված, երկրորդ հարթությունը ուզում եմ այդտեղ դիտարկել, ուրեմն հիմա ակնհայտ է, որ գնում է նաև սիմվոլների, խորհրդանիշների պայքար, և մեր թշնամական երկրները, Թուրքիան ու Ադրբեջանը, ավելի քան բացահայտ այդ խաղի կանոններով են խաղում, կարող ենք ուղղակի թվարկել, թե երբ են նրանց տոները, երբ են նրանց հաղթանակները և երբ են հերթական անգամ հայկական ազատագրված տարածք վերցրել, որ օրերին, որ հերոսների ծննդյան օրերին, մեզ համար որ սիմվոլիկ օրերի և այլը։ Եվ այս սիմվոլների պատերազմում, երբ թշնամին ստեղծում է նոր իր համար սիմվոլներ, մենք ասելով այս պահի իշխանությունները հեռացնում ենք մեր իսկ սիմվոլների, նրանց մեղադրելով տարատեսակ և ինչպես ասաց մասնագետը չհիմնավորված մեղքերում։ Եվ ստեղծվել է այնպիսի մի բարոյական անկման մթնոլորտ, որ հեկտարներով հողեր հանձնածները մեղադրում են հեկտարներով հողեր ազատագրածներին։ Սա իրոք համազգային կարելի ասել աղետ է, որ մենք նման ճակերտավոր արժեքների շրջանակը։ Եվ երրորդը կրթական ոլորտում Գրիգորի Խաչատուրովը։ Ես այսպես եմ մտածում ընթացքում, երբ որ տարիներ հետո հարցնեն, թե ով է եղել այս ժամանակների, այս տարիների, այս ժամանակների Հայաստանի հերոսները, մարդիկ սկսելու են դժվարանալ պատասխանել, ինչու, որովհետև իշխանական քարոշչությունը տարվում է այնպես, որ չկա որևէ հերոս, չկա որևէ սիմվոլ, չկա որևէ մաքուր անցյալ և ներկա ունեցող մարդ, բոլորը ինչ-որ մեղքերում են
մեղադրվում իրենց կողմից։ Եվ կրթական տեսանկյունից եթե նայում ենք, ապա սերունդներին հիմա պետք է ներկայացնեին ոչ թե Գրիգորի Խաչատուրովը որպես ինչ-որ տարօրինակ գործով անցնող մեղադրյալ, այլ որպես ընդօրինակման կերպար, որպես ձեր կողքին գտնվող մի սիմվոլիկ կերպար, որով կարող են իրոք սերունդներ հպարտանալ, սերունդներ դաստիարակվել, սերունդներ կրթվել։ Եվ ավարտելով, չեմ կարող նաև որպես քաղաքացի իմ դիրքորոշումը չասեմ, որ այս երկակի ստանդարտները արդեն հասել են տիեզերական մասշտաբի, երբ անպատժելի են մարդիկ, որոնք հերոս մեր զոհված զինվորների, ծնողների հանդեպ բռնություն են կիրառում, թքում են, հայհոյում են և այլն, բայց պատժելի են մարդիկ, որոնք պաշտպանում են այդ մարդկանց, որոնք պաշտպանում են հայրենիքը։ Եվ այս երկակի ստանդարտները ու ընտրովի արդարադատությունը ըստ էության ցույց է տալիս, որ մեր խնդիրը, այդ խնդիրը ոչ թե քաղաքական է, ոչ այնքան քաղաքական է, որքան այո, պետության գոյությանն է ուղղակիորեն առնչվում, երբ չա որևէ բարոյական կոդեքս, երբ որևէ բարոյական օրենք չի պահպանվում ու անպատժելիությունը, այսպես ասած, հիմնավորվում է իրավական ինչ-որ դրույթներով։ Այս համատարած անապատացումը, այս հերոսների, սիմվոլների ոչնչացումը ինչի համար է։ Հայաստանում ըստ էության պետք է որևէ հեղինակություն, չկա որևէ հեղինակություն, և սա համարել ուղղակի այսպես ընդհանուր պատահական պրոցես, ուղղակի միամտություն։ Այնպես որ ավարտելով իմ խոսքը, ես ուզում եմ ասել, որ խավարը իրոք կարող է հավերժ լինել, եթե պայքար չլինի, բայց եթե կա պետականություն պահելու և հավերժական Հայաստանի գաղափարը իրոք կիրառելի դարձնելու նվիրում, ապա խավարի դեմ պայքարը անպայման պետք է շարունակի։ Եվ Գրիգորի Խաչատուրովի կերպարը և նրա գործունեությունը ու նրա արված և շատերին նույնիսկ ոչ հայտնի քայլերը պետք է իրոք դառնան այս օրերին, այս հասարակության և գալիք սերունդների ուղենիշ, ինչպես կարելի է պայքար պետության համար, ինչպես կարելի է արժանապատիվ հայ գեներալ և արժանապատիվ հայ քաղաքացի։ Այնպես որ բոլոր ջանքերը, որոնք ուղղված են այդ արժանապատիվ անձի, այդ երախտավորի ազատագրմանը, ազատությանը արդարացված են, և ցանկացած հայ քաղաքացի պետք է այդ նախաձեռնությանը սատարի։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ ինձ համար ուղղակի պատիվ է, թեկուզ մեկ փոքր այսպես լումա ունենալ այդ գործընթացում։ Շնորհակալություն։